գիտեք, նախ ինչ չի հասկացա, ոնց պետքա պարոն Մարկարյանը տուն ուղարկի նոր իշխանություն։ Ընտրությունների միջոցով։ Հա, բայց 5 տարի հետո ոնց ինքը պետքա տուն ուղարկի, երբ ինքան հասկացա, հենց ինքը նրան հրաժարվում է իր ղեկավար դերից հայ հեղափոխական դաշնակցությունը, եւ ասում են, որ վաղուց ժամանակներ, որովհետեւ շատ քիչ են կուսակցությունները Հայաստանում, որոնք հավակնում են մեծ դեր խաղալ, եւ որտեղ 90-ականների վերջից ղեկավարության փոփոխություն չի եղել։ Այսինքն այս առումով ես նաև գիտեմ, որ կարծես թե հայ հեղափոխական դաշնակցության մեջ ղեկավարության փոփոխությունն է հիմա քննարկվում, եւ ես բազմաթիվ ես ասում շարքային դաշնակցականների հետ զրուցել եմ, եւ նրանք վաղուց դեռևս այս հեղափոխությունից առաջա տարիներ առաջ սպասում էին այդ բանին, որտեղ նրանք չէին ողջունում այն քաղաքականությունը, որը տարվում էր պարոն Մարկարյանի օրոք, հա, համագործակցության հանրապետական կուսակցության հետ, եւ այստեղ իհարկե շատ հետաքրքիր է պարոն Մարկարյանի այս նկատառումները, որովհետեւ երբ որ հեղափոխությունը սկսվում էր, այ հեղափոխական դաշնակցությունը նույնիսկ ճանվում էր, հա, եւ հենց պարոն Մարկարյանի քաղաքական դիզն էր դա, որտեղ ես համոզված եմ, որ շարքային դաշնակցականները վաղուց արդեն չէին աջակցում հանրապետական կուսակցությանը, եւ շարժման ժամանակ շատ շարքային դաշնակցականներ շարժման առաջին շարքերում էին։ Ես որ կարծում եմ, այստեղ տուն ուղարկելու հետ մենք խնդիր չունենք, որտեղ Հայաստանի Հանրապետության քաղաքացին է մեզ տուն ուղարկողը, եւ եթե 5 տարի հետո նա քվեարկի մեկ այլ քաղաքական ուժի, մենք մեզ հաջորդող կգնանք տուն։ Բայց պարոն Մարկարյանը չի այդպես տուն ուղարկել։ Դուք բացառում եք, որ մեծամասնություն չի լինի քաղաքացիական պայմանագիրը 5 տարի հետո տեղ ունեցող քաղաքացիությունը։ Ես ոչ մի բան չեմ բացառում, ես 5 տարի հետո, ինչպես Հայաստանի քաղաքացին կորոշի, այնպես էլ կլինի, եւ այժմ մենք ունենք շատ մեծ վստահության պաշար, եւ ես հուսով եմ, որ 5 տարի հետո այդ վստահության պաշարը կպահպանվի, բայց ի վերջո Հայաստանի Հանրապետության քաղաքացին է որոշողը, եթե անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացին քվեարկի պարոն Մարկարյանի օգնին, ինչը ես շատ քիչ հավանական եմ համարում, մենք այդ որոշումը կընդունենք եւ կգնանք տուն, բայց երկնում եմ, որ ես շատ քիչ հավանական եմ համարում, որ 5 տարի անց հենց պարոն Մարկարյանի այդ տեսլականն ինչ նշանակություն կունենա։ Դուք ի՞նչ եք անելու, որ տուն չգնաք, հա, ինչ բանով ասած։ Դե պետք է աշխատենք, մենք գիտեք, մեզ համար պետք է իմ ես սեփական կարծիքը կարող եմ ասել, որ մեզ համար կարևոր պետք է լինի ոչ թե տուն գնալ կամ չգնալը, այլ մեր ծրագրերը իրականացնելը։ Մենք պետք է մեր ծրագրերը իրականացնենք, եւ եթե մենք մեր աշխատանքը լավ անենք, կարծում եմ, որ քաղաքացիները 5 տարի անց դա կգնահատեն եւ կթվարկեն մեզ։ Եթե մենք չորս խաղներ անենք եւ քաղաքացիները մեզ պատժեն, մենք դա կընդունենք, բայց պետք է ամենը ճանաչենք, որ մեր աշխատանքը հաջողությամբ ստանա։